Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր նրան Տապանի մամուլի սրահում քննարկելու ենք դատախազների վեթինգ թեման։ Կապակցությամբ հրավիրել ենք Հակոբ Ճարոյանին, փաստաբան, և Ռուզան Ադանալյանին, Գյումրիում սպանված 25-ամյա Արտյոմ Ադանալյանի մայրն է, որ արդեն 3 տարուց ավել դատարաններում է, և իրականություն դատարաններում ինչ է կատարվում, ինչ է եղել նախկին իշխանության և ներկայիս իշխանության ժամանակ, գուցե արդեն օբյեկտիվորեն կլսենք իրենք կարծիքը։ Տիկին Ադանալյան, սկսենք ձեզնից, փաստորեն ինչ տարբերություն եք նկատում, տեսնում դատական համակարգի մեջ, կա արդյոք փոփոխություն իշխանությունների փոխվելուց հետո, և դատական համակարգում այս վերջի տեղ ունեցող իրադարձությունները դատավորների վեթինգ, արդյոք դա օբյեկտիվ է համարում, և ինչու եկական եզրակացության, որ դատախազությանն էլ է հարկավոր այդ գործընթացը։ Ուրեմն, ինչպես գիտեք, որդուս Արտյոմ Ադանալյանի սպանության գործը վերաքնիչ քրեական դատարան է, պեկանեց առաջին Ազիանի դատարանի որոշումը, և հետ ուղարկեց նույն դատարան նոր կազմով քննության առնելու, ամբողջ ծավալով պեկանվեց։ Ներկա պահին Շիրակի մարզի ընդհանուր իրավարության դատարանում գործը քննության է առնվում դատավոր Վահե Միսակյանի մոտ, դուժողի իրավահաջորդի շահերը ներկայացնում է փաստաբանների պալատի փաստաբան Արմին Եֆանյանը, քանի որ ներկա պահին դերևս դատաքննությունը ես որևիցե կարծիք նախնական չեմ կարող հայտնել, նորմալ ընթացքի մեջ է դատաքննությունը, մնացած հանգամանքները ցույց կտա ընթացքը, մենք պարբերաբար լրատվամիջոցների ուշադրությանը կգրավենք փաստաբանի հետ միասին ընթացքում տեղի ունեցող և տերական և բացասական արդյունքները։ Սակայն սրանից բացի մեր գործի հետ կա այսպիսի մի շատ կարևոր հանգամանք, որի մասին երևի թե շատերը գիտեն, դուք գիտեք, որ ես պաշտոնատար անձանց, մասնավորապես որդու սպանության գործի հետ կապված Շիրակի մարզի դատախազ Կարեն Գաբրելյանի, նախկին դատախազ Ռաֆի Ասլանյանի, Գևոր Կոստանյանի, նախկին գլխավոր դատախազ և ներկայիս դատախազ Արթուր Տավթյանի վերաբերյալ հաղորդումներ եմ տվել հանցագործության մասին, վերջիններիս կողմից պաշտոնական լիազորությունները անցնելու և այլ հանգամանքների վերաբերյալ։ Ներկա պահին դատարաններում հիշալ հաղորդումներ, քանի որ որոշումներ է կայացվել դատախազության կողմից, որ տվյալ անձանց առաջքում հանցակազմ չկա, բնականաբար օրենքով սահմանված կարգով, պահանջվող ընթացակարգով ես դրանք փոխակարգում եմ դատարաններում, ինքս եմ ներկայացնում իմ փողոքը և ինքս հիմնավորում եմ դրանք, քանի որ փաստերը ծանրակշիռ են, առկա են և որևէ այլ խանգարող հանգամանք չի կարող լինել։ Տվյալ պահին նաև նշեմ, որ փորձագետների վերաբերյալ եմ հաղորդումներ տվել, մասնավորապես որդուս դատապաշտական փորձակնություն իրականացրած Շիրակի մարզի դատապաշտական բաժնի փորձագետ Մամվել Մելիքյանի վերաբերյալ և Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի փորձակնությունների ազգային բյուրոյի տնորեն, ներկայիս տնորեն Արգան Հովսեփյանի վերաբերյալ, ես քիչ անց կասեմ ինչի արելնա և ինչի համար է սա։ Եվ այլոց նույն նշված բյուրոյի ներսի այլ աշխատողների վերաբերյալ, այլ դատապաշտների վերաբերյալ, որովհետև այստեղ մի հանցավոր կազմ է հավաքված, թող ինձ ներեն իրականությանը համապատասխան եզրակացություններ տվող փորձագետները, բայց կան մասնակի մարդիկ, ովքեր իսկապես հանցավոր կերպով կեղծ դատապաշտական եզրակացություններ են տրամադրել։ Այս որոշումների վերաբերյալ դատարաններում բողոքները սպավարարվել են, պիտի նշեմ, որ մոտավորապես 5 բողոք է բավարարվել, այս բողոքներից մեկը նաև Շիրակի մարզի դատախազի կողմից վերաքնիչ բերված բողոքն է, որը վերաքնիչ դատարանը մերժել է։ Այսինքն ես պիտի ֆիքսենք, արձանագրենք այն փաստը, որ թվով 5 մեկը չի, երկուսը չի, թվով 5 բողոքներ են ըստ էության բավարարվել դատարաններում, այսինքն փաստորեն փոփոխություն կա դատարաններում։ Այո, ինչպես նախկինում արդեն նշվել է և վերաքնիչ դատարանում բուն գործը սպանության և իմ բողոքների շրջանակներում, այո, փոփոխություն կա։ Հիմա հատկանշական է այն հանգամանքը, որ քիչ առաջ նշեցի փորձակնությունների ազգային բյուրոյի տնորինի հետ կապված հաղորդումս վերաբերել է վերջինիս կողմից բացառապես 2 փորձագիտական եզրակայություններ կեղծ տրամադրած լինելու վերաբերյալ, որոնցից մեկը վերաբերել է որդուս դատապաշտական փորձակնությանը, մյուսը մեղադրյալ մարտահրավերության համար անվաստանվող Արթուր Մարտիրոսյանին, այսինքն որդուս սրտի և թոքի շրջանում հասցված վնասվածների վերաբերյալ տրվել է կեղծ ոչ արժանահավատ եզրակայություն, իսկ մարտահրավերի վերաբերյալ տրվել է եզրակայություն, իբր վերջինս ունի սրտի հիվանդություն, որը բնականաբար ունի նաև իր կանխատեսված երկը հոգուտ մեղադրյալի։ Նման պայմաններում դատախազությունը նշել է, որ Արգան Հովսեփյանի առաջքում հանցակազմ չկա,
Բողոքարկվել է դատարանում, Ավանի նստավայրում, դատավոր Արման Հովանիսյանը բավարարել է բողոքը, այսինքն որոշման մեջ ես մասնակի նշեմ, լավ, որոշման մեջ նշված է, որ նախապատրաստված նյութերը չեն համապատասխանում, նախաքննության մարմնի կողմից նախապատրաստված նյութերը չեն համապատասխանում գործում արկափաստաթղթերին և հետ է ուղարկել, որպեսզի պատշաճ նյութեր նախապատրաստեն, քննության առնվեն և որոշակի հանգամանքներ դատարանի կողմից նշվել են։ Այս բողոքը բավարարել դեռևս փետրվար ամսին։ Գործը հետ է ուղարկվել, կոպիտ ասած, քննություն իրականացնելու։ Հիմա Մալացիայի դատախազությունը, դատախազ Արսենյանը, բոլորովին վերջերս որոշում է կայացել քրեական գործով վարույթը կարճելու մասին, նշելով հանցակազմի բացակայության հիմքով։ Հիմա այստեղ հատկանշական է այն փաստը, որ ճիշտ այս գործով ես ասում եմ որպես վկա, բայց գործով վարույթը կարճել են, քնիչը կարժման վերաբերյալ ինձ որոշում չի ուղարկել, որպեսզի ես կարողանամ ըստ ընթացակարգով բողոքարկել դատախազին, այնուհետև դատարան, միանգամից ուղարկվել է ինձ դատախազի որոշումը և ներքևում նշվել, որ դու կարող ես 7 օրյա ժամկետում բողոքարկել վերադաս դատախազին և այդպես շարունակ։ Հիմա ստեղության ասելիքս ինչու՞մ է կայանում, որ դատարանի կողմից բավարարված որոշումը հետ է գնացել դատախազություն, Մալացիայի դատախազություն ըստ էության, և այստեղ նորից փակուղի է մտել գործը, այսինքն իրենք իրենցը անում են, այս մարդիկ չեն ուզում լրջանալ, կոնկրետ հասկանալի է, որ որդու սպանության գործը ամբողջ ծավալով դատախազության ձեռքի աշխատանքն է և առանց իրենց միջամտության, առանց իրենց ներքաշվածության այս ամբողջ պատմությունը չի կարող ուղղակի հենց այնպես ինքն իրենով մի հատ քնիչի ձեռքով առաջանա կամ ինչ-որ մեկի ցանկությամբ։ Բնականաբար այստեղ շատ մեծ ծանրակշիռներ ունի Հայաստանի Հանրապետության դատախազը։ Հիմա եթե նորից հետ եք ուղարկում դատարան, այսինքն ստացվում է այնպես, որ ես հայտնվել եմ մի տարօրինակ շրջապտույտի մեջ, նորից պիտի բողոքարկեմ դատարան, հա, նորից դատարանի հետ ուղարկի դատախազություն, ի՞նչ է նշանակում սա, կամ ծաղրուծանակ է, կամ անլուրջ վերաբերմունք է, կամ միգուցե դատախազություն ուզում ասել, ինչ ուզում եք ասեք, մենք մեր ասացի տերն ենք, հա, միգուցե այդպես է ուզում ասել։ Ասելիքս կայանում է նրանում, որ դատախազությունից պետք է սկսել վեթինգը, հենց Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազից, մարզերի դատախազներից։ Հիմա տեսեք, ըստ էության, որ նայում ես քրեական գործի ընթացքին, տեսնում ես, որ հետաքննության մարմինը տրված հաղորդման վերաբերյալ քրեական գործ չի հարուցում, որտեղ այստեղ կա դատախազի ցուցումը։ Բնականաբար այս բոլոր գործընթացները իրականացվում է դատախազության ցուցումներով։ Հիմա որ ասում են կոռուպցիա չկա, սա չկա, այն չկա, եթե դատախազությունը ինքնին նույն մարմինն է մնացել իր ենթակառույցներով, իր աշխատակազմով, իր այդ մարտավարությամբ, ասեմ, ճակերտներով թե ինչով, բնականաբար այս իրավական համակարգում որևէ բան չի կարող փոխվել։ Նույն դատախազի ցուցումը գնում է նախաքննության մարմին, քննիչներին։ Նույն դատախազի ցուցումներով աշխատում է հատուկ քննչական ծառայությունը, քննչական կոմիտեն։ Սա թվացյալ է, թե անկախ մարմիններին, ոչ թե այդպես չէ։ Լսենք մենք արդեն պարոն Ճարոյանին, Տիկին Ալյանը ներկայացրեց իր գործի հետ կապված։ Դուք եք համամիտ, որ դատախազությունը այն օղակն է, որտեղ արդեն գործերը ինչ-որտեղ փակուղի են գալիս և պետք է վեթինգը իրականացվի նաև։ Վեթինգի հետ կապված ես երկևնեմ իմ տեսակետը, թե ցանկանակ մանրամասը կներկայացնեմ, ինչ վերաբերում է ձեր հարցին, որ փոփոխություն տեղի ունեցել է, թե ոչ, իրականում փոփոխություն որևէ կերպ տեղի չի ունեցել, գուցե առաջ կա մի քանի ամսների ընթացքում կար որոշակի փոփոխություն, բայց այսօր սրանպես փոփոխություն չկա և ես պատրաստեմ մասնավորապես դատախազության հետ կապված ներկայացնել որոշակի փաստական հանգամանքներ, այսինքն ես դեռևս նախորդ իշխանությունների օրը կոնկրետ այդիկեն Ռոզանի նշանձի հետ կապված Ռաֆա Ասլանյանի, որը տվյալ պահին եղել է Երևան քաղաքի դատախազը, ստակ հայտարություն եմ տվել, նաև ունեմ հարցազրույցներ, որ ինքը կոնկրետ գործով վերցրել է կաշառք, ուշադրություն դարձրեք, ես ստակ հայտարարում եմ վերցրել է կաշառք և ասենք այդ գործը կարճել է։ Այսինքն այստեղից դուք հանցագործության մասին հաղորդում, հանցագործության մասին ոչ միայն հարցազրույցներով, այլ նաև համապատասխան գրությամբ ես դիմել եմ գլխավոր դատախազին և ընդհանրապես ինձ պատասխանում են գրությամբ, հղում կատարելով Վճռաբերք դատարանի նախադեպային որոշումների, պատասխանում են գրությամբ, ձեր ասացում ուրեմն
դերասասները հիմնավոր չէ, եւ այդ դեպքում բնակաբար ծագում է հարց, եթե հիմնավոր չէ, ապա ինչու ինձ քրական պատասխանատվության չեն ենթարկում սուտ մատության հետ կապված, այդտեղ իրենք ունեն, ուրեմն իրենց հերթապահ բանը, մենք համոզված չենք, որ դու ակնհայտ սուտ մատություն ես կատարել, բնա ինչու չեն հարուցում, որովհետեւ իրենք ևս համոզված են, որ ես կարողանում եմ ապացուցել կաշառ վերցնելու հանգամանքը։ Այսինքն դա ես սկսել եմ նախորդ իշխանության օրոք, նույնը իրականացել եմ հիմա, նորից տվել եմ հաղորդումներ, նույնը ստացել եմ նույն պատասխանները։ Այդ տրամաբանությամբ, եթե մտածում ենք, որ փոփոխություններ կան, իրական չկան, ես ինքս դեմ գլխավոր դատախազի հետ կապված եմ հաղորդում տվել, պաշտոնական դիրքի չարաշահման նորից ընդհատ չեն տվել, այսինքն դա տեղապտույտ է, և իմ կարծիքով, քանի դեռ վարչապետը տվյալ անձիդ չունի, այսպես ասած, չագրգռվածություն, քանի դեռ չունի, ապա երբեք ընդհատ չեն տալիս։ Իսկ բնականաբար վարչապետի դեպքում հաշվառնելով անձը, կարգավիճակը, տալիս են որոշակի ընթացք։ Հիմա նույնը դատախազանի դես ասում եմ, նաև դատի գլխավոր դատախազի, ասած կոնկրետ անուն տվեց Ռաֆի Ասլանյանի, այդ դես կապված ունեմ տված հաղորդումներ, պատրաստեմ վաղը նորից տալ այդ հաղորդումը, ընդ որում նաև արել եմ հետևյալը, հաղորդումը տվել եմ վարչապետի անունով, վարչապետից բանկագրվել է ուրեմն գլխավոր դատախազին կամ ազգային անվտանգություն, այնտեղից ինձ նորից գրությամբ, այսինքն նյութեր չեն նախապատրաստում, ինչու է բնականաբար վախենում են, ինչ-որ տեղ նաև ճանաչելով ինձ համոզված եմ, որ ես դա կապված եմ։ Սա փաստական հանգամանքների, որ ընդհանրապես որևէ փոփոխություն տեղի չի ունեցել։ Ինչ վերաբերում է վետինգին, վետինգի մեկնաբանություն է կատարված Վիկիպեդիայում, վարչապետը ինքը դա մանրամասը ներկայացրեց դատավորների հետ կապված, և այստեղ էական չի վետինգը, որ բնագավառում, որ կառուցում է իրական սում, այսինքն ես ունեմ իմ դիրքորոշումը կախված վետինգի հետ, բնականաբար քանի որ ուրեմն վարչապետը դա ուրեմն հայտարարեց, որ դա պետք է իրականացվի դատավորների հետ կապված, ես հիմա կարող եմ ներկայացնել, պատասխան ներկայացնել, դատավորների հետ կապված վետինգ ինչ է նշանակում իրականացնել, ինչ խնդիրներ կարող են դրանից առաջանալ, և նույնը կրկնում եմ, կարելի է տարածել ինչպես դատախազության, այնպես էլ ազգային անվտանգության կամ ցանկացած կառույցի հետ կապված վետինգը։ Հիմա վետինգի հետ կապված, դատավորի հետ կապված ես որոշակի ուսումնասիրություններ կատարելու արդյունքում, որը ես պատրաստ եմ ներթթային տարբերակով ձեզ լրագրողներին տրամադրել, հետևյալն է, որ այսօր մենք ունենք 216 ուրեմն դատավոր, գործող դատավորների քանակը 216-ն է, դրդուտը առաջին վերականգնեց վճարապետ բնակավար, և պատկերացեք, ստեղծում է հանձնաժողով, ես պայմանականորեն ընդունել եմ 10 ենթադրենք 11 հանձնաժողովի անդամ, նախագահ 10 անդամ, և պատկերացեք, այդ հանձնաժողովը պետք է իրականացնի վետինգ, վետինգը դա և կրթական տեսակետից է, այսինքն մասնավորապես կարևոր պայմանը դա կրթություն, համապատասխանեցնում է զբաղեցած պաշտոնին և ունեցած գույքային ունեցած գույքը, և այդ գույքը ինչպես է ինքը ձեռբել, այսինքն ստուգումներ արդյունավետ պետք է իրականացվեն այդ երկու տարբերակով։ Հիմա ես թիվ ասացի, ասենք 216, և պատկերացեք 10 անձ պետք է քննեն, այսինքն նշված անձանց հետ կապված նշված հարցերը։ Այստեղ առաջանում եմ նախ, ովքեր են քննողները, ինչքանով են կոմպետենտ։ Եվ ժամանակը ինչքան է պետք։ Ես հենց հիմա դրանել էի անդրադառնում, հենց բանի, հենց նաև ժամանակի տեսակետից կասեմ, ուրեմն պատկացեք յուրաքանչյուր անձ միջինը պետք է քննի 10-20 դատավորի վերաբերյալ ինֆորմացիա։ Այդ տրամաբանությամբ, եթե նայում ենք կրթության տեսակետից, ապա ինչ է դա նշանակում, նշանակում է ստուգել տվյալ անձը, որտեղ է ավարտել, ստուգել այդ դիպլոմը կեղծ է, թե կեղծ, ինչպես է հայտնվել դատավորների ցուցակում, կոռումպացիայի արդյունքում է, թե կոռուպցիան դա միայն կաշառք չի գաղտնի, չի դա նաև հովանավորություն է, դրա արդյունքում է հայտնվել, թե չի հայտնվել, դրանից հետո, եթե դուք ուզում եք որոշեք, եթե այդ փուլերն անցած ուզում եք որոշեք, որ տվյալ անձը, ասենք, ուրեմն, ինչպես պետք է որոշեք իր կրթության հետ կապված, բնականաբար պետք է ստուգեք նշված անձի կայացած դատական ակտերը։ Եվ այստեղ էլ առաջանում է հետևյալ խնդիրը. Ով է որոշելու, որ տվյալ ակտը, դատական ակտը ակնհայտ անհիմն է, թե օրինական է։ Եվ ուրեմն այդ տրամաբանությամբ արդեն եղավ, ովքեր են ստուգողները, կոնկրետ միայն կրթության տեսակետից, և ինչպես են ստուգելու, ինչ ապորիշնիշներ են հաշվի առնելու, և պատկացեք մի վիճակ, ու ես համոզված եմ, որ կան անկեղծ ասած դատավորների, այսպես ասած այստեղ
ուրեմն պաշտպանությունը եւ քիչ հետո դա կհիմնավորեն եւ պատկացեք եկան բազմաթիվ գրագետ դատավորներ եւ հանկարծ նրանք ասեն եկեք ամեն ինչ անենք հրապարակային եւ այդ հրապարակայինի արդյունքում պարզվի որ դատավորներն ավելի գրագետ են ավելի տեղեկացված են քան ասենք այն հանձնաժողովը որը որ պետք է իրանց ստուգի հիմա քանի որ իհարկե որ ասես դատավորների պաշտպանությունը նաեւ այդպես ներկայացնեմ փաստեր նորից ինչպես նախորդ իշխանությունների օրոք այնպես էլ ուրեմն հիմա հայց նաև վարչապետի հայտարարությունից հետո որ բանը պետք է իրականացվի վետին ես ինքս կոնկրետ երկու դատավորների հետ կապված տվել եմ հաղորդում խոսքը վերաբերում է քրեական վերակնիչ դատարանի դատավոր Կարեն Մարդանյանին եւ առաջին այցյանի թեորիացիան դատարանի Ռեբունի նստավարի դատավոր ուրեմն Գայանե Խաչատրյանին այսինքն ինչ եմ ես իհարկե դեմ առաջարկ կանեմ այսինքն ես հստակ հայտարարել եմ հաղորդում եմ տվել գլխավոր դատախազանին որ նրանք կայացրել են ակնհայտ անարդար ուրեմն դատական ապրել այսինքն կատարել են քրեական օրենսգրքի 352-րդ հոդվածով նախատեսված հանցավոր արարք եւ ինչպես նախկինում այսինքն մինչեւ վարչապետի հայտարարությունը բայց դու վարչապետի ուրեմն իշխանության օրոք այնպես էլ նախորդ իշխանությունների օրոք ինձ պատասխանում են գրությամբ եւ այսպես էլ նորից ընդհանրապես մի քանի օր առաջ նույնիսկ պատասխանում են գրությամբ այսինքն այն որ գոնե ես այսինքն կոնկրետ դատավորների հետ կապված տալիս եմ հաղորդումներ որ եւ ոչ մի տեղ չեն կամ չեն որևէ ձևի պարզապես հերստանում եմ հերթական գրությունը կամ հիմա այս Ճարոյան իսկ ո՞րն է լուծումը ի՞նչ արա լուծումը ես իհարկե որտեղ ձեր ասածի պես 200-ից ավել հիմա եկեք ասեմ ժամանակ ծծփող եւ ստուգողները եւ ստուգողները նո այդ ասացի ես իհարկե ես լուծում առաջարկել եմ իմ լուծումը ըստ ինձ կարծես է հետեւյալին ուրեմն օգտվել ներկա պահին գործող օրենսդրությունից որը տալիս է նշված հարցերի լուծումը այսինքն մենք ունենք քրեական օրենսգիր որտեղ հստակ ֆիքսված է դատավորի կողմից 252 հոդվածը որը քիչ առաջ ասացի դատավորի կողմից ուրեմն ակնհայտ անարդար դատական ապտ կայացնելը հիմա Եվ կա իհարկե դրա հակակշիռը, սուտ մատնությունը եւ դատավորին զրպարտել է 233 հոդված, 344 հոդված, այսինքն եթե իրականում հիմա դատախազությունը իմ առաջարկը հետեւյալն է որ բերեք ՀԿԾ-ում հատկանշական ծառայությունում կամ ազգային ապահովության ծառայությունների հիմա վրա ստեղծել քննչական խումբ հետեւյալ տրամաբանության որ ոչ թե նյութեր են նախապատասխանում այլ անմիջապես իրականացում են հարուսում է քրեական գործ իրականացում են նախաքննություն արդյունքում կամ քրեական պատասխանության ենթարկվում անձը ով տվել է հաղորդումը այն տրամաբանության որ տվել է եւ արդյունքում քրեական պատասխանության ենթարկվում դատավոր այսինքն սա այն գործիքակազմ է ամենակարճ այո այն է եւ եթե սկզբից բազմաթիվ անձի կողոքեվորվեն եւ կտան հաղորդումներ կոնկրետ դատավորների վերաբերյալ անկախ հիմնավորը հիմնավոր չի եւ հետ ու աստիճանաբար եթե նրանք ենթարկվեն քրեական պատասխանատվության եթե հիմնավոր չլինի բնականաբար այստեղից կառաջանա որ արդեն այդ հաղորդումները կքչանան այսինքն կտրվեն այն հաղորդումները որոնք որի դեպքում հաղորդում տվողը համոզված կլինի որ այն հաղորդումը հիմնավոր ինքը կարող է դա հիմնավորել մյուս կողմից այս այսօր իհարկե ես շփվելով ինձ համար ակնհայտ է որ ամեն ինչը սկսում է քննչական կոմիտեից քննիչից դատախազից այսինքն դատարանը այսինքն դա փող կապացված ուրեմն պարիսներ են քննիչի ապրումնի որոշումը գուցե հանձնարարության արդյունքում ապրումնի որոշումը հաստատվում է դատարանի կողմից դատարաններն են քանի որ իրենք են կարելի ասել քրեական իրենք են իրավասու քրեական պատասխանության ենթարկել դատավորներին այդտեղից էլ առաջանում է որ ես քեզ դու ինձ տարբերակ ես քո ակնհայտ ապրումնի մեղադրական եզրակացությունը դատական ակտերը չեմ ուրեմն բեկանի կտամ այն ու պլյուս-մինուս մի քանի տարբերակով կտամ այն ուրեմն պատճառաչափը որը դուք պահանջել եք արդյունքում էլ դուք իմ նկատմամբ մեկ այլ գործերով ենթադրեք քրեական գործ չեք հարուցի եթե այս մեխանիզմը այն ինչը որ ցույց ներկապայ օրենսդրությամբ հնարավոր է իրականացնել իրականացվի ակնհայտ է որ որևէ դատավոր վախենալով որ այ իր նկատմամբ հաստատ կտրվի քրեական հաղորդում ինքը արդեն կզգուշանա ասենք դատախազի մեղադրողի ակնհայտ ապրումնի ուրեմն խնդրանքը կատարելու Աստրամաբանությամբ ես գտնում եմ, որ ուրեմն
ավելի ճիշտ սա է, քան վետինգը նկատիվն է, վետինգ ցանկացած բնագավառում, եթե ես ասացի, որ հանձնաժողովի անդամը միջինը 20 մարդ, այդ էլ միայն 20 մարդ դատավորի վերաբերյալ ինֆորմացիա, դա միայն կրթության ենթադրենք, եթե գանք անշարժ գույքի տեսակետից, որը որ նորից արհամարում են առաջնային, նաև հայտարարում է դատավորը կամ այլ պաշտոնյան, գույքը գրանցում է ոչ իր անունով, մերձավոր հարազատների, հարազատների կամ ընկերների, պատկացեք ինչքան և ֆինանսական տեսակետից, և ժամանակի տեսակետից, և օբյեկտիվության տեսակետից ինչքան պրոբլեմներ կարող են առաջանալ։ Գույքը գրված է ինչ-որ մեկի անունով, առավել է դեթե, մինչև ճշտեն, և պատկերացեք, եթե հանձնաժողովը որոշում է, որ այդ գույքը պատկանում է դատավորին, նշված անձից գույքը խլում են, իրական խլման մեխանիզմն էլ դեռ այնտեղ է, և տվյալ անձը դիմում է իրավապահ մարմինների միջև միջազգային նորից գործընթաց և այլն։ Այսինքն մենք չօգտագործելով ունեցած հնարավորությունները, սկսում ենք մի բան, որը որ ակնհայտ բերելու է բացական հետևանքների։ Լրագրողների եթե հարցեր ունեն, զուգահեռ հարցերը լցենք։ Շնորհակալ եմ։ Ոչ, ինչ ուզի հետևյալին, այստեղ խոսքը գնում է ակնհայտ անարդար դատական ակտ կայացնելու։ Ստուգել հետևյալը, եթե ես կոնկրետ ասացի, դատողների վրա նմանատիպ հաղորդում տվել եմ, եթե ես չապացուցեմ, ասենք չէ, որը պատկացեք ցանկացած հաղորդում, ասենք, պետք է իրականացվին նյութեր նախապատրաստում նախաքննություն, սա կլինի հերթական հաղորդումը, ասենք կոնկրետ դատավորի հետ կապված, նույն գործընթացն է իրականացվելու, ասենք ինչ-որ մնացած հաղորդումների դեպքում, բայց այս դեպքում 1-2 իմ տիպի հաղորդումներ տվողները, եթե կպարզի, որ իրականում ակնհայտ անհիմն հաղորդում են տալի, նշված արդեն ուրեմն անձը, երբ կենթարկվի քրեական պատասխանության, բնականաբար այդ հաղորդումները կպակասեն, բայց սա դատավորի հետ կապված հաղորդումը նաև որպես հերթական հաղորդում, այն ճանապարհը, որը որ իրականացվում է, ասենք ցանկացած հաղորդման դեպքում, նույնը պետք է իրականացվի այս դեպքում։ Եկ նույն տրամաբանությա, ես համունի դեպս նման վախաստատ։ Եվ որ որ զորուկներ իրավական ճանապարհով։ Լավ, ինչ տարբեր, այդ դեպքում, ձեր ասացը տարածվում է ցանկացած պաշտոնյայի, ցանկացած անձի վրա, որին մենք ենթադրենք, որ ունի հնարավորություններ։ Այդ դեպքում նշանակում է, որ տվյալ անձը վերաբերյալ չպետք է տրվեն հաղորդումներ հանցագործության հետ կապված, կրկնում եմ, այստեղ ինչ ճանապարհ, որ ասնում է հաղորդումը ցանկացած անձի, ցանկացած պաշտոնյայի հետ կապված, նույնը իրականացում է դատավորի հետ կապված, ձեր դեպքում, եթե անձը, նույն ձեր ասացի դեպքում, վախենում է ինչ որ պաշտոնյայի նկատմամբ տալ հաղորդում, նույն տրամաբանության, որ ինքը ամենազոր է, նույն տրամաբանության, որ այդ պաշտոնյաների հարցերը կկարգավորի, նույնը այստեղ է, պարզապես սա օրենքով ներկա պահին առկա հնարավորություն է, ոչ վետինգը, ես ասում եմ, վետինգ, եթե դուք պատկասում եք, արդվազը դյուրականչյուրի դեպքում պետք է տևի 1 տարի, ես որտեղպես հաշվարկանում եմ, իրանք ինչ գործողություններ պետք է իրականացնեն, արդյունքում ինձ համար ակնհայտ է դառնում, որ դա չի կարող լինել օրինական և ուրեմն ինչու, ասենք, իմ կարծիքով կլինի հետևյալը, վարչապետը ինչ անուն կտա, նրա հետևից կլինեն մանրամասը տվյալ անձի հետ կապված շատ արագ ինֆորմացիան կհանեն, վետինգի կենթարկեն, կերաստեն, իմ կարծիքով կերաստեն տվյալ դեպքում, մնացածներ նույնիսկ կգնան սովորական հունով։ Պարոն Ջահյան, չի լինի, որ Հայաստանի փոխոս ունացիրել է Սահակաշվիլի օրոք, ինչ է արվել։ Ասենք հնարավոր է կիրառել այդ մոդելը։ Գիտեք, նա վետինգ ասածը կարելի ասել արավ շատ արագ, անմիջապես բոլորին աշխատանքից հանեց և նրան չէր էլ հետաքրքրում, դու օրինական ուսումնասիրություն եղել է, իրանք նույնիսկ կոնֆիսկացիայի ուժը ստուգել է։ Չէ, ես հետ եմ ասում, իրանք կարել են առանց ուսումնասիրության, ուսումնասիրությունը նույնն է, ինչ-որ վետինգը, որ ասենք ուզում են անեն այստեղ, ևս ասում եմ, ինչ կարելի է իրականացվելու։
Կերկենույն, անտեղ շատ ավելի բանով, հստակ բանով արվեց, շատ արագ, այսինք իրան չեր էլ հետաքրեմ, դու կորոմպացված ես, կորոմպացված չես, անխտիր տարածես բոլորի վրա։ Եվ ինքը բոլոր դեպքերում, նույնը նարավ գողական աշխարհի հետ կապված, որ այստեղ օրենքն են, հա, որ այստեղ ուզում են օրենքը ընդունել, հա, բայց արդյոք ասեք այդ մեթոդով իրականում նույն դատավորների կամ նույն դատախարության աշխատողների կամ ոստիկանության անձանց իրավունքները, ովքեր պարտաճանորեն ասենք ծառայել են, արդյոք դուրս չեկա, որ նրանց իրավունքները խախտվեց։ Հայաստանում իրականում ավելի փոքր է, եւ այստեղ ավելի շատ կաշխատի։ Ոչ, կարիք չկա, որ վարչապետը կոնկրետ անուններ տա, կամ կոնկրետ վարչապետի անձնարարականով գնա դատավորների հետևից։ Այստեղ կորոմպացված դատավորների բոլորն են շատ լավ գիտեն եւ հանրությունը ինքը ամեն օր հրապարակում է։ Իսկ գուցե հենց կորոմպացված դատավորներից մեկը այնքան խելամտորեն է իրականացնում իր գործունեությունը, որ ինքը ամենալավ կորոմպացվածն է, բայց իրականում եկշում է ենթադրենք սովետական արտադրության ժիգուլի ավտոմեքենա չի հագնում այնպես ինչպես որ հագնում են մնացածները եւ արդյունքում պատմում է որ այդ դատավորը հետ կապված որևէ խոսակցություն տեղի չի ունենում չնայած կորեյկոյի տարբերակը միշտ էլ կար ասենք ոնց էլ ինքը հաշվապա բայց իրական միլաներ է չէ իսկ նաեւ այդ տարբերակը կոնկրետ դատավորը գիտեմ հենց այդ կարգով ապրող կարգավիճակում ապրող այնպես որ դեռևս ժողովրդի ասածը որ տվյալ անձը կոռումպացված է իրական չի դատավոր կամ պաշտոնյա չէ դեռևս դաժով չի նշակում որ տվյալ անձը կոռումպացված չի նոգնիկ է բնականաբար դա պետք է հիմնավորվի կոնկրետ տվյալ անձի հետ կապված կամ այս վեթինգ ասածը իրականացնելու կամ իրականում ես էլ դառնում ասեմ վեթինգ մեխանիզմը աշխատում է։ Իսկ ովքեր են լինելու այդ ստուգողները եւ որքանով են նրանք կոմպետենտ լինելու։ Պետք է նախապես արդեն տրամադրվել, որ ձևավորվող հանձնաժողովը կամ արդիք պետք է ոչ կոմպետենտ լինեն, ոչ օբյեկտիվ լինեն, ուրեմն գործընթացը։ Թե սա տրամաբանությունը չունի։ Ես ընդհանրապես հստակ հարցադրումներ եմ դնել։ Դրանք բոլորը հարցադրումներ են, որոնք ինստիտուտը ժամանակին ունենան իրաց պատասխանելը եւ այս ժամանակ։ Իսկ ինչտեղ խանգարում նույնսեմ կերկնում այն իրականացնել այն ինչը որ ներկա պահին օրենսդրությունը թույլատրում է։ Ձեր ասածը օբյեկտիվ չէ։ Այսինքն ես կոնկրետ եմ, միլոպե հես կոնկրետ է լինույցին վրա։ Իմ ասում ուշադրություն դարձեք։ Անձին մեղադրում եմ ծանր հանցագործության մեջ, խոսքը վերաբերում է Երևան քաղաքի նախին դասը։ Ձեր ասածը կարող է զուգահեռ նաև օգտագործել։ Բայց համարել որ միայն այդ ճանապարհը։ Ես ասացին միայն, բայց ես իրականում կերկնում եմ որ այսօր մենք թողնելով չօգտվելով այն ուրեմն կարգավորումներից որոնք գոյություն ունեն փորձում ենք ստեղծել մի մարմին ասենք որը իրականում իրական աշխատատար պրակտիկորեն ոչ հնարավոր նկատի ես քիչ առաջ հիմնավ կարող եմ ավելի մանրամասը հիմնավորներ ներս ասեմ ծախսատար հա ծախսատար process է լինելու եւ որը որ շատ արագ ենթադրենք չի լինելու եթե կոնկրետ բոլորի հանդեպ որևէ հրաժարվեն այդ գործընթացից հենց ձեր ասացի համար որ երկարաժամկետ է ժամանակատար է կարող է գա ինչ որ մի բան որ ասեն ինք կարծիքով գնալու է հետևելը այն անձի ովքեր վարչապետին խորհուրդ են տվել իրականացնել հետին գուցե այն անձի այսինքն այստեղ իրականում բնականաբար կախված է վարչապետի դիրքորոշումից, եթե բնականաբար, եթե վարչապետին ներկայացնեն հիմնավորումներ, այ հենց այդ process-ի, իհարկե ինչ որ մարդիկ ներկայացնեն դրական ուրեմն հետևանքները, չներկայացնելով բացասական է։ Բնականաբար այստեղ, ասինքն դրական համարում են այսպես, մենք կբացահայտենք այս դատավորը ինչպես է դարձել, ասենք, դատավոր անձը ինչպես է դարձել ուշնորի կամ պաշտոնյան համնի դեպքում։ Եվ ինչ գույքեր է դեր արդյունքում ձեռնել բնականաբար դա մենք կարող ենք պետականացնել այդ տրամաբանության բնականաբար սա դրական կարող է։ Իսկ այն ժամանակահատվածը հնարավորություն չի տա նույն այդ դատավորներին, դատախազներին իրենց այդ գույքերի հարցելուց էլ եւ այլն։ Ինչպես։ Անձը ներկեք ներկայացել է հայտարարագիր, որտեղ ինքը հստակ ֆիքսել է այն գույքերը, որոնք ինքը ունի կամ փոխկապակցված անձը ունի։ Բնականաբար ներկայացնելով ինքը նաև հաշվի առել այն վտանգները, որոնք այս դեպքում կարող են առաջանալ։ Ժամանակը ո՞նդ է, այդ երկարաժամկետ ժամանակը։ Ժամանակը կարելի ասել պետության, կարելի ասել ավելի շատ վարչապետի, որովհետև այս ժամանակը ի վնաս իրեն է աշխատելու, որովհետև եթե այսինք այսօր որոշվեց, որ առաջկա 1-2 ամսում մենք ստանանք այն կորոմպացված
դատավորների անունները, դատախազների կամ պաշտոնյաների անունները, ովքեր որ չարաշահել են իրենց պաշտոնական դիրքը կամ ձեռք են բերել մեծ հարստություն, դա հաստատ 1-2 ամսվա ընթացքում չի լինելու, որովհետև մենք հաշվի չենք առնում նույն դատավորների կամ նույն պաշտոնյաների դիմադրությունը, այնանձի դիմադրությունը, որը ում անունով նշված է լինելու այդ գույքը։ Վերջերջով, եթե գույքը իմ անունով է, թեկուս պատկանում է դատավորին, պտի հազար մի հիմնավորումներ բերեմ, որ այն իրական է, որից հետո անկախացել եմ քայլերը, վերջերջով ես իրանք ունեմ, չէ՞ որ սեփականության զրկումն էլ է դա բանով, սահմանության մեջ ստակ ամրագրված է դատարանի որոշմամբ, ինչպես եք դուք անցում այն արտադրությամբ, ասենք այդ գույքը խլելու, ինձնից պատճառաբանելու, որ այդ գույքը պատկանում է դատավորին։ Պարոն Ճարոյան, իսկ ինչ պետք է անել Նիկոլ Փաշինյանը, որպեսզի չգայինք 1 տարի անց այս իրավիճակի հետ։ Իմ կարծիքով այ նույնիսկ եթե ենթադրենք զուգահեռ, այսինքն այն անձի, կոնկրետ ես եթե տվել եմ, այո, հաղորդումի ոչ թե ասենք գրությամբ, այլ ինքը իրականում ստեղծի խումբ, ոչ այս հանձնաժողով, այլ քննիչ, մասնագետ քննիչներ, թե գծեի կազմում, պաշտոնատար անձանց հետ կապված դատարան կամ ազգային անվտանգության կազմում պրոֆեսիոնալ խումբ, ովքեր միայն և միայն կզբաղվեն նմանատիպ հաղորդումներով, պաշտոնատար անձի, և իական չէ, պաշտոնատար անձը ով է, նկատի ունեմ, իհարկե այսօր կա, հատուկ քննչական ծառայությունը քննում է կոնկրետ պաշտոնատար անձանց վերաբերյալ, բայց եթե վարչապետին հստակ հետաքրքրում է դատավորների հետ կապված կոռուպցիոն, այսինքն այս երևույթները եւ այլը, բնականաբար ստեղծում են մի խումբ հենց կոնկրետ դատավորների հետ կապված, եւ այստեղ իրականում հետևյալն է, ես կամ մեկ այլ անձ, ով կտա հաղորդում դատավորների հետ կապված, հստակ քննում են գործը հետևյալ տրամաբանությամբ, կողմերից մեկը պետք է ենթարկվի քրեական պատասխանությամբ, այդ դեպքում ես այլևս նմանատիպ անհիմն հաղորդում չեմ տա, այո, գիտակցելով հետևանքները, դատավորը գիտակցելով գոնե իմ դեպքում, որ անձը տալիս է հաղորդումներ, գոնե իմ դեպքում ենթադրենք ակնհայտ անարդար դատական ակտեր չի կայացնել։ Այսինքն այստեղ մենք կունենանք ինչ-որ մի տարբերակ, որի դեպքում հենց վաղվանից մյուս օրվանից առավել ևս եթե հրապարակային անեն, կպարզվի, որ այո, պատասխանության են ենթարկում այն դատավորները, որոնց վերաբերյալ կոնկրետ ուրեմն հաղորդումներ, ոչ թե որ ինչ-որ մեկը գնա վարչապետի ականջին ասի, եկեք այսինչ դատավորից կամ այսինչ պաշտոնյայից ազատվենք այս տարբերակով, այլ հստակ դա կլինի հրապարակային թափանցիկ, արդյունքները բոլորի համար կլինի ակնհայտ, առավել ևս պատկերացեք, որ եթե իրական դա հրապարակային լինի, ինձ կարծիքով շատերի կհետաքրի մանրամասնագետներին, որ լավ, վերջի վերջո տվյալ դատավորի հետ կապված հաղորդումը, տվյալ դատախազի հետ կապված հաղորդումը ինչ ընթացք ստացավ։ Եթե ելնենք դրանից, Տիկին Ադանալյանը արդեն 3-րդ տարին է անոնց մեջ Հաստատ ինքը իր վերջերթյուկ ասի, քրական ունեցգրկում գոյությունի 344 հորդացը դատախազին զրպարտելը, այսկե ինչու զրպարտելու համար տիկեր Ռուզանին չի ասում քրական պատասխանության ենթարկեք, և եթե իրականում արվի և դարվի հրապարակային, կամ տեկեր Ռուզանը քրեական պատասխանության կդա ենթարկվի սուտ մատնություն զրպարտություն, կամ Ռաֆի Ասլանյանը առավել ևս, եթե տեկեր Ռուզանը տալիս է 3 տարի, ավելի քան 3 տարի պայքարում, կստացվի, որ հանցագործը ներկապային արդյունավետ 3 տարի զբաղեցնում է պաշտոնը, զբաղեցնում է այն պաշտոնը, որը չպետք է զբաղեցնել, այս զբաղեցնել, այսինքն եթե Տիկին Ռուզանի ասացները ճիշտ են, բնականաբար նաև այսինքն դուք ոչ Տիկին Ռուզանի, այսինքն եթե վաղը, այո, եթե վաղը կպարզի, որ ինքը հանցագործ է, կստացվում, որ նաև գլխավոր դատախազի հովանավորության արդյունքում նշված անձը զբաղեցնում է պաշտոնը, որը չպետք է զբաղեցնի։ Պարոն Ճարոյան, գուցե պետք է հետևենք զարգացումներին, ընթացքին, գործընթացը նոր է, նոր գործընթացը, ընթացքում գուցե լինեն շփումներ, ուղումներ։ Համաձայն, բայց եկեք գործընթացը տապալվի, ինչ կունենանք։ Բավական հետևանքները կլինի վարչապետի համար, միայն եւ միայն։ Իսկ ինչ եք կարծում, երբ բանախոսներն ու պատասխանեն, թե վեթինգի, թե ձեր առաջարկած տարբերակով, եթե գնանք, մենք ունենանք ի վերջո արդար դատական համակարգ։
Գիտեք ոնց է, վերջնական արդյունքում մարդարարը կարելի ասել չենք ունենա, բայց որոշակի մաքրումներ, որը որ միշտ էլ տարբեր տարբերակներով իրականացվել է, ասենք կան դատավորներ կաշառքի վրա բռնվել են, ենթադեք ազատվել են արդյունքից, կան դատավորներ, որոնք ինչ որ արդյունքում կայացել են, ազատվել են, և գուցե ոչ մեկը չի իմացել պատճառը կոնկրետ, ես նմանատիպ դատավորել գիտեմ, որ ասել են դու բազմաթիվ անարդար դատական ակտեր ես կայացել, պետք է կամավոր հրաժարական տաս, և ինքը տվել հրաժարական, և ոչ մեկը չի պատկացել ինչու տվեց, բայց նմանատիպ գործողությունների գործընթացի արդյունքում, այսի հարցը ոչ թե վետինգի անել չանելն է, ես պարզապես ձեզ ներկացնում եմ վետինգի բացասական հետևանքները։ Իսկ եթե մարդիկ այդպես իրենք թողեն հրաժարվեն, չէ՞ որ այդ դեպքում էլ արդեն պատասխանատվության ենթարկվող մարդը չի ենթարկվում։ Դե եկանք հետո, ես դա հենց դրա համար եմ ասում, այսինքն եկանք հետևյալի, անկախ տվյալ դատավորը, քան որ խոսքը վարչապետի դատավորները հետ է տարել, չի պատասխան, որ որոշակի դատավորներ նաև ներքին ճնշումների արդյունքում իրենց դեմ դնեն փաստեր, և այդ դատավորները հասկանալու, որ կամ պետք է հրաժարական տա, կամ այս փաստերի արդյունքում քրեական պատասխանատվության ենթարկվի, բնականաբար այս տրամաբանությամբ, բայց եթե դատավորը համառեց, չէ, վստահ իր գրագիտության, վստահ, և ենթադրենք տվյալ դատավորից ուզում են ազատվեն, ինչ են անելու, ձեր ասած վետինգը, բերել է բազմաթիվ անհարմարությունների, հենց այդ հանձնաժողովի վրա կրկնում եմ, սկսած ով է քննողը, ինչ կոմպետենտությունն է նկատում մասնագիտական տեսակետից, ինչ ծախսեր է կանել ու վերջնաչափում, միայն կադաստրից նշված անձի գույքի հետ կապված փաստաթղթերը, նայեք 216 անձի վերաբերյալ դուք կադաստային գործ տվյալ անձին պետք է պահանջեք, մերձավոր հարազատներին պետք է պահանջեք, նաև ենթադրյալ, որ իր գույքն է, նշված անձը պետք է պահանջեք, և այդ ամբողջը պետք է ենթարկվի ուսումնասիրության, հա, ինչպես են անելու, ովքեր են անելու, տվյալ անձիկ վարձատրվելու են, թե չեն վարձատրվելու, դատավորը պահանջում ասում է հրապարակային եկեք ինձ հարցակնեք, և անձի պարտում են, որ ինքը ավելի կոմպետենտ է, ավելի, այսպես ասած, զարգացած է, քան այն անձիկ, ովքեր իրան հարցակննելու են, և հանկարծ վերջում են որոշվում, որ տվյալ դատավորը չի համապատասխանում իր պաշտոնին։ Լավ, փաստում ենք, քանի որ մեր եթերաժամանակը մոտենում է ավարտին, պարոն Ճարոյան, այսօր շատ հետաքրքիր մենք զրույց սկսեցինք, գուցե կլինի շարունակական, քանի դեռ համապատասխան մարմիններն են զբաղվում են այդ գործընթացով, այնպես որ հետևենք զարգացումներին։ Տիկին Ադանալյան 1-2 րոպե ընթացքում ձեր ասելիքը հա իհարկե անդրադառնալով պարոն Ճարոյանի խոսքին մի փոքր ավելացնեմ, ենթադրենք հիմա տղայի սպանության գործը, ես պիտի հաղորդում տամ կոնկրետ անօրինական դատական ակտ կայացրած Շիրակի մարզի դատավոր Աշոտ Մանուկյանի վերաբերյալ։ Հիմա ըստ այս իրավիճակի ով է քննության առնելու Աշոտ Մանուկյանի առարկում հանցակազմի առկայության կամ բացակայության մասին, բնականաբար գլխավոր դատախազի վերահսկողությամբ գործունեությունը պիտի իրականացվի հատուկ քննչական ծառայությունում, մինչդեռ հիմա տեսեք, հատուկ քննչական ծառայությունում որդու սպանության վերաբերյալ քննիչի ապօրինի գործողություններով հաղորդում է տրվել հատուկ քննչական ծառայության հեղափոխված քննչական ծառայության պետը Սասուն Խաչատրյանը հանցավոր որոշում է կայացրել, որ քննիչի առարկում հանցակազմ չկա։ Հիմա քիչ առաջ վասացման հասել է դատարան, դատարանում Մարինե Մելքոնյան դատավորի մոտ, որ բողոքը սպավարարվել է, հիմա հետաքնում հատուկ քննչական ծառայություն։ Հիմա ես մտավախություն ունեմ, որ ինչպես քիչ առաջվա Արգան Հովսեփյանի պաշտպանության տակ առավ դատախազությունը, նույնքերպ այսօր հանցագործ քննիչին է պաշտպանության տակ առնելու։ Այսքան ոնց էլ պտտվենք, իսկ ինչ վերաբերում է համակարգի փոփոխությանը, վետինգի և այլ, զուտ իմ սուբյեկտիվ կարծիքն է, որպես քաղաքացի և շատ թե քիչ չափով բարձր իրավակի տակտության տերմարդ, զուտ արտահայտեմ այս մասը, որ հիմա ներկա պահին այս վետինգի աղմուկ եսի կոպիտացած շուխուրի ժամանակ, ովքեր վրա երշտիկը ենթարկվեն չակերտներով, որ դատավորի ինչի մեջ կլինի, ովքեր կպատժվեն, ովքեր պոչերը կպոկեն, ինչ աժոտաշ կսկսվի, սա հայտնի կդառնա պարբերաբար։ Բայց ընթացքում, ի վերջո, ինչպեսի հանձնաժողով էլ ստեղծվի, ովքեր լինեն այդ հանձնաժողովի անդամները, միշտ ինչպես ներկա պահին կան յուրայիններ և ոչ յուրայիններ։ Ես հաստատապես համոզված եմ և կարծում եմ, որ այդ հանձնաժողովի մեջ ևս կլինեն մարդիկ, ովքեր կունենան պաշտոնատար յուրայիններ, ովքեր կունենան անձի, որոնց հետ կապված նախկինում ունեցել են որոշակի սրված հարաբերություններ, և կսկսվի պաշտպանության և պատժամիջոցի այս հակադիր իրավիճակները։ Դրա համար ես կարծում եմ, որ
Ուղղակի պարզապես յուրաքանչյուր դատական նիստով, յուրաքանչյուր քաղաքացու բարձրացրած ձևով, ողոքին հիմա, այո, շատ մանրակրկիտ ձևով, խոշորացույցով դնել ու հետևել բոլոր դատավորների որոշումները, ես կարծում եմ այսպես ավելի օբյեկտիվ արագ կլինի, քան մանրամաս ընթացքում այդ դատավորը հայտնվեց, ուրեմն նրա և քույքայի վիճակը, և կրթական չափը, և ամեն ինչ, ես այդպես եմ կարծում։ Լավ, այսօր ասքանով ավարտենք մեր հանդիպումը, կարծում եմ ընթացքին էլ մենքը հետևենք, պետք լինելու դեպքում ևս կհավաքվենք, նորից կփորձենք վերհանել խնդիրները, որոնք կան այդ գործընթացի մեջ, շնորհակալություն։